Քելի դրեմ մշով դա բաց քնած բերվում ուտ։ Մենից մի մանկ ու դերտ մենից ապ։ Դինա բուխը։ Կոնդ մոլոնդիս ակս սերտաշորուս իտել ջուրիս դախմարեմիս գայիցնա վեբ գերդի։ Մոլոդինի խոդա իքնի բրոգորում է։ Միված օդուտքում է ինպորմացիա։ Շվիլի դա գարգեշվում Ասերյո, սադարբազոս կույվիտ կղավց դամարխուլի։ Ուկե բոլո դղեի խոշվոշ տուչմիշը մուսուլի մեն ապխազիվի դա ինդրես դայի ուպե դա զուբրեմա դամարխես չույն գյարա ու վրստորա, մու ասրես ճամարխոտեշանությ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  Շամոչրիլի իմ պերիոտչի։ Սախի դավոտես, կենձնաս։ Կյթունի կարդայի ծալածով արվիցի ռոգորս գավի հետիք սամսի դամարխուրի ավագրամ վերսատ վերի պովես սամիսիս։ Սախի սադիկո կաբատան։ Ոչամ չիրեսի։ Իկ մոգր Ի գավիդա դաչրլի դա իսե մուկ դա էրոշիտ։ Սվելելի մի արամգոնի առում մի էկոլեպոզա իմը մետշի։ Չէ մի դա ուզո ուկոզարի դեկազուլի վեր մի վագին, վերցի թերմաջու արման, վերց։ Վերավին, վին դամարխա, դամարխուլի ատու արա, առադամի արավին։ Ամդրիս ունթավես միզանց անում ատրեսությությությությությու ոտեկար ոտա, իրտա ատեմի սեմա մատի մոջախեպս պարտատ չերա, հատու սազուգադոյպիս ինպորնգեպոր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 գեպ
ჯგუფი, რომელთაგან 159 წლის იდენტიფიცირება მოხერხდა და გადაეცა მათი ოჯახის წევრებს 90-იან წლებში და 2008 წლის აგვისტოს ომის შედეგად 2004 სამდებილი არის უცხოურ გაუჩინარებული. ასოციაცია ქსენონი 2010 წლიდან ჩაბმულია წითელი ჯვრის მხარდაჭერით ოჯახების ფსიქორეაბილიტაციის და მათი გაძლიერების ძალიან მნიშვნელოვან მიზანში და მისი ამოცანა გახლავთ ამ ოჯახების ყოფიერების ფოკუსირება წარსულიდან მომავლისკენ. დღეს ორგანიზაცია ახორციელებს სხვა საერთაშორისო ორგანიზაციების ფინანსური მხარდაჭერით კიდევ უფრო მრავალფეროვან პროექტს და ეს დონორი გახლავთ გაერო წამების სხვა დახმარების ნებაყოფლობითი ფონდი. ამდენად ძალიან მნიშვნელოვანია ის თანადგომა, რომელიც აქტუალური ხდება წლების მიუხედავად. მართული მრავალდარგოვანი მიდგომით გათვალისწინებული საქმიანობები, რომელიც აფხაზეთის კონფლიქტის დროს დაკარგულ მებრძოლთა მშობლების მიერ შეიქმნა.